Գիտեք, երբ որ մենք, դու, ես անցնում ենք մի ժամանակաշրջանի միջով, կողքից Աստված հրաշքներ է անում։ Կողքից Աստված բաներ է պատրաստում։ Ուղղակի այս պահը, այս ժամանակաշրջանի մեջ շատ կարևոր է, որ ճիշտ անցնենք։ Հիշում եք, Իսրայելին գրված է, ասում է, Աստված ցերեկը առաջնորդում էր ամպի սյունով, գիշերը կրակի սյուն էր իջնում։ Հետաքրքիր է, ցերեկը հով էր անում, իսկ գիշերը տաքություն էր անում։ Գիտեք, դա նման է նավիգատորի։ Պատկերացնում եք, սյունը որ կողմ գնար, այս կողմ պետք էր գնալ Իսրայելը։ Ու գրված ասում է 40 տարի նրանք այսենց պտտվան, 40 տարի։ Սիրելիներ, մարդ կա, որ 40 տարի չի ապրում։ 40 տարին մի կյանք է, էլի մեկ կյանք է։ 40 տարի Աստված պտտցրավ, գիտեք ինչի պատճառով։ Անհավատության, դժգոհության պատճառով, երկմտության պատճառով։ Բայց իրաք կարային շատ շուտ մտնեին Քանան։ Ուզում ես ասես, Աստված, դե շուտ ես սյունը թեկեիր դեպի Քանան տաներ։ Գիտեք, Քանանը էլ ավելի մեզ կփճացնի, եթե մեր սիրտը փոխված չեղավ։ Սիրելիս, գիտես, այսօր շատ անգամ ինչի մենք չունենք այն օրհնությունները, մենք պատրաստ չենք։